Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկի ազդեցության գոտին չէ եւ չի կարող դիտարկվել պատժելու կամ ճնշելու օբյեկտ։ Սոլովյովի նման հայտարարությունները ոչ միայն անհարգալից են Հայաստանի պետականության նկատմամբ, այլ նաև վնասում են հայ-ռուսական հարաբերություններին։ Հայաստանը ՄԱԿ-ի անդամ երկիր է եւ որևէ երկրի կամ անձի կողմից ուժի, ճնշման կամ ապակայունացման սպառնալիքը միջազգային իրավունքի կոպիտ խախտում է։ Եւ մեր Հայաստանի Հանրապետության շահը խաղաղ, կանխատեսելի, ինքնիշխան քաղաքականությունն է, եւ մենք մերժում ենք ցանկացած հիբրիդային կամ բացահայտ սպառնալիք։ Այնպես որ Սոլովյովը պետք է ներողություն խնդրի հայ ժողովրդից։ Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը անսակարկելի արժեքներ են։ Շնորհակալություն, լավ օր բոլորիդ։